ես շատ եմ սիրում գիտարն ու վագել, հաճախում եմ գիտարի դասընթացների մոտ 1 ամիս։ Սիրում եմ ասմունկել, նույնիսկ մասնակցել եմ ասմունկի մրցույթներին, գրավել եմ շատ պատվավոր տեղեր, նույնիսկ առաջին տեղ եմ զբաղեցրել։ Քանի որ կարևորում եմ առողջ ապրելակերպը իմ կյանքում եւ մասնակցել եմ նույնիսկ տարբեր մրցույթների, օրինակ թենիսի, բասկետբոլի, վոլեյբոլի, ֆուտբոլի եւ այնտեղ գրավել եմ ես առաջին հորիզոնական։ Ես ընտրել եմ դեղագործի մասնագիտությունը, այժմ սովորում եմ Գյումրու Պետական Բժշկական Քոլեջում, ինձ այդ մասնագիտությունը խորհուրդ է տվել մայրս։ Ես շատ եմ սիրում աշխատել դեղերի հետ ու նաև շփվել մարդկանց հետ։ Ես ունեմ մի բաղձալի երազանք՝ դառնալ իմ մասնագիտության վարպետը։ Մեծ հաճույքով եմ գալիս նոր լույս, քանի որ շատ եմ սիրում նոր լույսը։ Ես այդ նոր լույսում ձեռք եմ վերել շատ ու շատ ընկերներ, շփվել եմ տարբեր տեսակի մարդկանց հետ, և նոր լույսը նաև ինձ տվել է շատ ու շատ գիտելիքներ։